sororan, konoran une txabak zertiztu rekan, imgu gara txaskariz papi sororan, konoran une txabak zertiztu rekan. Ջավախտն իմ հայրենիքն է խորագրով միջոցառում անցկացվեց 9 միդայի թիմ 1 դպրոցում։ Միջոցառումը կազմակերպել էր դպրոցի ուսուցչուհի Լուսինե Թանգամյանը, մասնակցեցին 9-րդ դասարանի աշակերտները։ Ներկացվեց Ջավախտի պատմությունը բառ ու բանը։ Միջոցառումը ներկայացնում էր ամբողջական տեսանյութը կարող է դիտել առաջիկա լրտվական թողարկումների ժամանակ։ Հայտան պետությունների յուղերի գնահատիչները չգիտեին, որ իրենց ամենահայտնի գումելաձևերը եկել է Վրաստանից, այդ իսկ պատճառով ծոլաբարի ծոն վերցրել են Մեր միջոցառումը նվիրվում էր Ջավախտին, մենք ներկայացրեցինք Ջավախտի մշակույթը, ներկայացրեցինք նրա դրոշը, զինանշանը, բարբառը, եւ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել իմ ուսուցչուհի, պատմության ուսուցչուհի Լուսինե Թանգամյանին այսպիսի միջոցառում կազմակերպելու համար։